Ես նորից անդրադառնում եմ այն հարցին, որը որ բուկվալն մի 10 օր առաջ էր նորից խոսել էի ու բարձրաձայնել էի իմ հարցը։ Ուրեմն տեսեք, ինչ է կատարում հանցագործ բարից բույն իմաստով սննդամթերքի Հայաստանի սննդամթերքի անվտանգությունը։ Նորից շեշտեմ, եւ դա կա ժուրնալիստների մոտ, լրագրողների մոտ, որ ես գրավոր 2016 թվականի օգոստոսի 30-ին դիմել եմ սննդամթերքի անվտանգություն, որ մեր բոլորի խոզերը մասսայական սատկում են ինչ-որ վրացական տարերով մակնիշված ծորենի թեփին պատճառով։ Դրանից եւ խնդրեցի, խնդրում եմ օգնեք, գտնենք մեղավորներին, կոնկրետ մենք գնել ենք թույնավոր կեր, մասսայական սաղ սատկում են խոզերը, ով տվեց այդ կերից, սաղ խոզերը սատկան, երրորդ հարևանը չտվեց, չսատկան։ Սննդի անվտանգությունը 2016 թվականի դեկտեմբերի 31-ին գլխավոր մասնագետ Անդրանիկ Քոսակյանը Բերդ քաղաքի գալիս է ինձ մոտ Միշայի հետ, անասնաբուժ Միշայի հետ, գալիս է ինձ մոտ հանդամաս, իրա ձեռքով վերցնում է խոզի նմուշ և կերի նմուշ, որ հասկանանք ինչն է հանդիսացել պատճառը, որ իմ խոզերը սատկել են։ 2016 թվականի սեպտեմբերի 24-ին Անդրանիկ Քոսակյանը ինձ տրամադրում է միայն կերին նմուշին վերաբերվող եզրակացություն, որտեղ գրված է այդ կերը վտանգավոր կեր է եւ ենթակա է ոչնչացման։ Հասարակ քաղաքացուն այդպես պատասխանով կարելի է շեղել, թուրիմացության մեջ գցել, լյուբոյ մարդ, ով էլ կարդա, որ կերը վտանգավոր է եւ ենթակա է ոչնչացման, դա իր համար կհանդիսանա ապացույց, որ իր խոզերը սատկել են այդ կերից։ Բայց ես դրանով չէի բարորում եւ հարց տվեցի Անդրանիկ Քոսակյանին, բա ուր է ախտորոշումը։ Անդրանիկ Քոսակյանը ինձ պատասխանեց, դեռ բոլոր փաստաթղթերը չեն եկել, հետո որ գան կտրամադրեմ։ Ես դրանով էլ չբավարարվեցի, երկու անգամ դիմել եմ կառավարություն։ Կառավարությունը իմ դիմումը ուղարկել է սննդի անվտանգություն, եւ սննդամթերքի անվտանգությունից նորից նույն ձև ստանում եմ նույն մենակ կերին վերաբերվող եզրակացությունը։ Ինձանից թաքցնում են խոզի նմուշին վերաբերվող եզրակացությունը։ Եվ ուզում եմ շեշտեմ նորից, առաջինը իրանք պարտավոր էին ինձ տրամադրեին ախտորոշում խոզին վերաբերվող, ես տվել եմ խոզի նմուշ, ու իրանք պարտավոր էին, իրանք թաքցնում են ինձանից այդ ամենը։ Երբ ես գնում էի սննդամթերքի անվտանգություն այն ժամանակ եւ խոսում էի ներքին հեռախոսահամարով պարոն Մկրչյանի հետ եւ պարոն Բատիկյանի հետ եւ հարց էի տալիս, պատճառը, որ դուք ինձ չեք տրամադրում խոզին վերաբերվող եզրակացություն ու ախտորոշում, իրանք ինձ պատասխանում էին, մենք քեզ տրամադրել ենք, որ այդ կերը վտանգավոր կեր է եւ ենթակա է ոչնչացման, դա նշանակում է, որ քո խոզերը սատկել են այդ կերից։ Այդ այտենց պատասխանով ինձ գցում էին թուրիմացության մեջ։ Դրանից հետո ես ճարահայտված, երբ դե վարկերի տակ եմ, վաճառեցի իմ կենթանիները վարկ փակելով, սպասելով լաբորատորիայի պատասխանին, քանի որ ես դիմել էի ոստիկանություն եւ սպասում էի դատագիտանյութական փորձակնության եզրակացությունը, իսկ դա չկար, չէին տալիս, պրոստը բարից բույն իմաստով միտումնավոր չէին տրամադրում ու չտրամադրեցին ոչ մի դատագիտանյութական փորձակնության եզրակացություն։ Ես ճարահայտված լքեցի հայրենիքս, գնացի Ռուսաստան աշխատանքի, երբ վերադարձա, մինչև վերադառնալս գրեցին դիմում պարոն Փաշինյանին, որ պարոն Փաշինյան սենց դեպքա իմ հետ պատա է, ու ես կասկածում եմ, որ իմ դեմ հանցանք են գործում պետական ծառայությունները, իմ ամբողջ ունեցվածքը թունավոր է ոչնչացրել են, նամակից չէր պատասխանում, որտեւ նորից նամակից պետի պատասխաններ սննդի անվտանգությունը, իսկ ես դիմումիս մեջ գրել էի, որ ես գտնվում եմ Ռուսաստանում, ես սեպտեմբերի 19-ին երբ ետ վերադարձա ու նորից սկսա դիմել, զորով այդ նամակից պատասխանը ես ստացա 2019 թվականի փետրվարի 20-ին սննդամթերքի անվտանգությունից, երբ սննդամթերքի անվտանգություն ես 18-ին սկսա դիմել,
սկսեցի դիմել, որ ինչն է պատճառը, ուր է ախտորոշումը, ուր է եզրակացությունը, ինչ իրավունքով ինձ չեք տրամադրել, այդ էլ ինչ հանդիսացավ պատճառը, որ ես նորից սկսա դիմել, քանի որ երբ ես եկա, իմացա, որ այդ գործը քրեական կարճվել է, ես 2018 թվականից դիմում էի հատուկ քնչական ծառայություն, որ ինձ տան գործի նյութերը ու զորով ստացա գործի նյութերը դեկտեմբերի 29-ին 2018 թվականի, եւ երբ սկսեցի գործի նյութերը համեմատել ինձ տրամադրած սննդամթերքի անվտանգության կողմից փաստաթղթերը եւ նույն սննդամթերքի անվտանգության կողմից տրամադրած փաստաթղթեր քննիչին, նրանք առաջինը տարբերվում են բովանդակությունով, կերի նմուշին վերաբերվող եզրակացության մեջ նշված չի նախադասություն ինձ տրամադրած եզրակացության մեջ չի նշվում, թունանյութերի մնացորդներ չեն հայտնաբերվել, իսկ քննիչին է նշվում, ա պատճառը, բացի դա, քննիչին տրամադրում են խոզի նմուշի եզրակացություն, բայց ինձ ոչ, բայց նորից շեշտեմ, այդ եզրակացությունը քննիչի հետ կապ չի ունեցել, քանի որ ես ոստիկանությանը առանձին տրամադրել եմ կերի նմուշ ոստիկանության պահանջով. Եվ նորից նշեմ, ոստիկանությունն էլ իրավունք չուներ ինձանից պահանջել, դա պարտավոր էր աներ քննիչը համապատասխան փորձագետի հետ ինձ մոտ հանդամաս վերցներ խոզի նմուշ ու կերի նմուշը, որը որ չի կատարվել, ու հենց սկզբից ոստիկանության կողմից սկսվել է իմ դեմ մարդու իմ իրավունքները խախտվելը, անօրինական գործողություններ կատարվել, հենց սկսվել է ոստիկանության կողմից. Ես նորից եմ շեշտում, սննդամթերքի անվտանգությունը պարտավոր է եղել ինձ 2016 թվականին տրամադրի եզրակացություն և ախտորոշում, չի տրամադրել միայն այն պատճառով, որովհետև խոզի եզրակացությունը ինքը նշել է, որ խոզի մոտ ոչինչ չի հայտնաբերվել և խոզի մոտ գտնվում է ամեն ինչ նորմայի մեջ, ես տվել եմ սատկած խոզի նմուշ, այսինքն ոնց հասկանամ, խոզի նմուշի մեջ ոչինչ չեն հայտնաբերել, նորից շեշտվում է նախադասություն, թունանյութեր չեն հայտնաբերվել ու ամեն ինչ գտնվում է նորմայի մեջ, ես ձեզ սատկած խոզ տամ, խոզի նմուշ, դուք պատասխանեք, որ խոզի նմուշի մեջ ոչինչ չի հայտնաբերվել, իհարկե, եթե 16 թվականին սննդամթերքի անվտանգությունը ինձ տրամադրեր եզրակացություն, որ խոզի նմուշի մեջ ոչինչ չեն հայտնաբերել, իհարկե ես կբողոքեի, ոնց կլինի տենց, ես ուղղակի համոզված էի, որ այդ կերից ու բոլոր մարդիկ էին համոզված, ու ոնց կլինի, ես ձեզ տվել եմ սատկած խոզի նմուշ, այդ խոզի քիթբերնից արուն էր չրում, ականջները տրաքում արուն էր չրում, իսկ դա լինում է միայն թունավորման դեպքում, իսկ մեր բոլորի խոզերը մասսայական կերել են միայն այդ վրացական տառերով մակնիշված կերը, ու չէր կարող պատայի ընենցելներ, որ հանդամասում սաղի խոզերը, են սարի խոզերը, բոլորը կենան նույն տեղից, նույն ինչ որ որևէ մի բան թունավորմեցին ու սատկան, ատենց չի լինի, կարող էր սատկեր, ոնց որ դուք եք ներկայացրել մի խոզ, երկու խոզ ատենց բանից, բայց ոչ մասայական կերել են այդ վրացական տառերով մակնիշված կերը, եւ դուք պարտավոր եք, եւ ուզում եմ ես նորից շեշտել հենց լրագրողի դեմը, որ ես լրագրողին տրամադրել եմ բոլոր փաստաթղթերը, որ ես 16 թվականին դիմել եմ ձեզ գրավոր, եւ դուք ներկապային պարոնայք գործում եք հանցագործություն այն բանի համար, որ դուք զորով փորձում եք գցեք թուրիմացության մեջ լրագրողներին, պատասխանելով, թե դուք ինձ տվել եք եզրակացություն, թող մնար մի 30 տարի հետո եզրակացությունը խոզի կտայիք, դուք պարտավոր էիք առաջինը 2016 թվականին տրամադրեիք ինձ ախտորոշում, երկրորդը եզրակացություն, գրել եք արտակե խոզերը, անկել են բուժ պրոֆիլակտիկ միջոցառումների պատճառով, մի տարի է ես դիմում եմ կառավարություն, որ խնդրում եմ պարզաբանեք, ինչ բուժ պրոֆիլակտիկ միջոցառումների բացակայության պատճառով են սատկել իմ խոզերը, մի տարի է լկտի կառավարությունը չի կարողանում իմ հարցին պատասխանի կոնկրետ, ինչից են, ինչ բուժ պրոֆիլակտիկ միջոցառումներ, սա հանցագործություն է ժողովրդի դեմ, կոնկրետ ժողովրդի դեմ, քանի որ եթե մասսայական չսատկացնեն խոզերին այն մարզերում, որտեղ որ մարդիկ հնարավորություն ունեն մեծ քանակներով պահելու, ինչ որ մի լկտի խումբ մարդիկ չեն կարողանա իրանց սառացրած
կեղտոտ մսերը եւ իրանց հսկայական ֆերմաների մսերը վաճառեն Հայաստանում, իհարկե չենք, որովհետեւ մենք մի հոգունը թույն են, դա կոնկուրենցիա չի, բայց որ թույնվում է մասսայական, ինչի համար, որովհետեւ մասսայական ժողովուրդը արդեն դա կոնկուրենցիա է այդ լկտիների առաջ։ Նորից անդրադառնում եմ լաբորատորիային։ Եթե դուք եզրակացություն եք կազմում, ուրեմն բարի եղեք, ձեր տված եզրակացության համար պատասխան տվեք։ Ես, քանի որ մինչ գյուղ մեկնելս, երբ ես ու կինս որոշեցինք ուրեմն պահել անասնաբուծությունով զբաղվել եւ ապրել գյուղացու կյանքով, մենք մի հատ փոքր սենյակ ունեինք հանրակացային շենքում, վաճառեցինք եւ մեկնեցինք գյուղ ապրելու։ Որտեղ Թբիլիսյան խճուղի 5 բնակարան 211-ում ապրել ենք, իսկ հիմա ապրում ենք 212-ում։ Մեր կողքը ծեր, մենք հարևան ունենք, ինքը ապրում էր մեր կողքը, ու մահացել է մի խոսքով այդ կինես, մի քանի ամիս է մահացել է։ Այդ տունը պետական տուն է, պարոն վարչապետ, ես ձեզ անձամբ ձեզ դիմում եմ ներկայացրել այդ տան համար, ու խնդրում եմ, որ բավարարվի իմ դիմումը, քանի որ ես պետական ծառայությունների անփութության, հանցագործության պատճառով ներկա պահին մնացել եմ դրսները։ Ես վաճառեցի տուն, գնացի պահում էի անասուն կենթանի ու ապրում էի գյուղացուկանցով, բոլոր իմ ունեցվածքը ոչնչացվել է հենց այս պետական ծառայությունների պատճառով, եւ խնդրում եմ բավարարել իմ դիմումը եւ հատկացնել ինձ այդ բնակարանը, քանի որ իմ կարծիքով ես ունեմ իրավունք պահանջելու, ես կորցրել եմ տուն ու ոչ իմ մեղքով, այլ հենց պետական։ Ես ուզում եմ նորից նշել, որ եթե ինչ-որ մեկը, թե դատախազությունը, թե դատարանները, թե ոստիկանությունը կկարողանա ինձ տրամաբանորեն բացատրի լկտի դատարանների որոշումը, ուշադիր լսեք, պարզվածա քննիչի կողմից, որ արտակը կերը գնելա հուլիսի 15-ին, դատարանները զորով որոշում են կայացնում, արտակը կերը գնելա հուլիսի 15-ին, ներմուծված Հայաստան հուլիսի 27-ի խմբականակից։ Պարոնայք, ոնց կարող եք գնել մի բան, որը որ դեռ չի ներմուծվել, դա պրոստը ուղակի անհասկանալի, եթե ինչ որ մեկը կարողանա ինձ բացատրի դատարանների լկտի որոշումը, ես դատավորներին չեմ ասի, դուք հանցագործեք, բայց քանի որ դատավորները լկտիորեն հանցագործ որոշում են կայացնում, ես պարզ ասում եմ, կառավարությունն էլ է հանցագործ, դատարաններ, գլխավոր դատախազությունն էլ, քննիչն էլ իր կողմից կեղծ փաստաթուղթ է կցել կարճման նյութերին եւ կարճել գործը, այսպես արտակը կերը գնել է հուլիսի 15-ին, բայց ներմուծված Հայաստան հուլիսի 31-ի խմբականակից։ Դու ամսաթվերը չես տարբերում, դու ակնհայտ ամսաթվերի խախտում ունեցող, որ չեն համապատասխանում բուսասանիտարական ակտով, կարճում ես քրեական գործը, բացի դա, պարոնայք, դատախազ Ամելիք Բեկյանը դատարանում չկարողացավ քննիչի կողմից կցած կարճման նյութերին հուլիսի 31-ի բուսասանիտարական ակտի վերաբերյալ որևէ բուսասանիտարական անվտանգությունը հավաստիացնող փաստաթղթեր տրամադրի դատարանին, դատավորը ուշադրություն չդարձրեց դրան ու զորով որոշում կայացրեց։ Ուրեմն տեսեք ինչ է կատարվում, Ամելիք Բեկյանը դատարանում կանգնավ, ասեց, Արտակ Սասուն Մեսրոպյանը 2016 թվականի ընթացքում ներմուծել է Հայաստան հունվարի 23-ին եւ մայիսի 29-ին, եւ մնացած ներմուծնասները քո հետ կապ չունի, որին ես պատասխանեցի, պարոն Մելիք Բեկյան, ոնց կապ չունի, եթե քննիչը ուրեմն կցելա կարճման նյութերին բուսասանիտարական ակտ, ներմուծված Հայաստան հուլիսի 31-ին, ոնց կապ չունի իմ հետ, ու ես պահանջեցի Մելիք Բեկյանից, որ ինքը տրամադրի դատարանին բուսասանիտարական անվտանգությունը հավաստիացնող փաստաթղթեր հուլիսի 31-ին վերաբերող, որը որ ինքը չկարողացավ, դատավորը վրեզ գորալով բառից բույն իմաստով ինձ բացատրում էր, որ դու չէիր կարող կերը գնել հուլիսի 15-ից
անց ներմուծված խմբականակներից եւ զորով որոշում կայացրեց դատարանում, որ ես կերը գնել եմ մայիսի 29-ի խմբականակից, ես ընդամենը դատավորին ցույց տվեցի Սասուն Մեսրոպյանի ցուցմունքը, որտեղ Սասուն Մեսրոպյանը ներմուծողը պնդում է, որ ինքը Աշոտ Վարդանյանին վաճառել է վրացական արտադրության ցորենի թեպ օգոստոսի սկզբին 2016 թվականի 120 000 կիլոգրամ խմբականակից. 120 000 կիլոգրամ խմբականակը վերաբերվում է քննիչի կողմից կցած կարճման նյութերին հուլիսի 31-ի կեղծ բուսասանիտարական ակտին։ Դատավորը զորով որոշում կայացրեց, որ ես կերը գնել եմ մայիսի 29-ի խմբականակից, իսկ երբ մի շաբաթ անց ես որոշումը ստացա գրավոր, որոշման մեջ նշված է Արտակը կերը գնել է հուլիսի 15-ին 120 000 կիլոգրամ խմբականակից, բայց ներմուծված Հայաստան հուլիսի 27-ի խմբականակից, որը որ ներմուծվել է 50 000 կիլոգրամ։ Մի հատ կարակ ասեք, թե ոչ ձեր բարերը, ոչ որոշումները, ոչ մի բանը չի համընկնում։ Ես կառավարություն հազար հատ դիմում եմ գրել, պարոն Փաշինյան, խնդրում եմ ձեզ ենթակա ծառայությունները եւ ոչ ենթակա ծառայությունները սաղ հանցագործություն են գործում իմ դեմ, եւ դուք լեռում։